Հաճախադրահ մար այդ մի տան մարդիկ անց ենք թել են կողմ զախմ են։ Երեխում պայի մոտ էր։ Որ նա կրակոտեն նա պատանդրը տես։ Սարելը թարս է ենցնում պրեկտան։ Ապակու վրա կրակոցի հետքեր, հա կրակոց։ Հա կրակոց քաչա տան մեջ։ Մոնքել տան։ Դուք բեն նախ գրել։ Սեփական այլ գրեն։ Ստեղել են տուն երկու անգամ։ Ստեղով եկել ատիշ եկել քնացել տուն։ Շատ շատ են դու։ Գնաց նո։ Կողմից եկել է ստեղով ծակել, դու եկել տուն մտել։ Ինչ ասեմ, էլի ինչ ասեմ դա։ Տանել է քան տողից։ Ամեն օր գրակոչներ են։ Ամեն օր չէ։ Մեկ-մեկ անին, բայց դե այս անգամ շատ ուժեղ էր էլի։ Երբ ա եղել վերջ անգամ այդ ուժեղը։ Երբ է։ Դեր դիտում։ Դու շու ես դի չեմ լինի Երևանում։ Ես մի ամուս կարողով։ Ես Երևանում լսա։ Չերեք մերել ու քո այդտեղ շատ էլի։ Մենակ ուտին գրակոչ։ Դե ծավալի։ Այդ հանկ է, հա։ Իշերներն ու գնումը ուժեղացին ամեն ավելի։ Կանեմ գրակոչ։ Ինը ուչունի չես ես գրակոչ եմ պարտադիր։ Նու արևել համարենք դա։ Արևելյան մասի չի կրակում։ Եվ ամբողջ գյուղը կրակի տակ է Այգեպար։ Ամեն օր են կրակում։ Չէ, ես չի ասի ամեն օր են կրակում, ուղղակի կրակոցները հաճախակի էլի։ Նահանգ գիշերային ժամերին արդեն երբ մութը ընկնելու պահերը լինի, մեր կրակոցները բավականին շատ ունեն։ Ուղղակի տներ են, պատուհաններ են ջարդել, այդ փամփուշները տներ են մտել, մարդը աղջիկ երեխա են վիրավորել, դպրոց հաշագերտներից մեկը, հրամանատարի, տեղավարսային հրամանատարի աղջիկը։ Վիճակը լուրջ է։ Երկու շաբաթ առաջ այդպեսի վատ վիճակներ ստեղծեց բնակարանները, ուղղակի կրակում են բնակարանները։ Ինչ ասեմ ես։ Լավ, քեզ երախում եմ շատ ձեր ապրած։ Լավ, լավ, լավ։ Ես 4-5 ամիսներ եմ կրակոցներ բավականին ինտենսիվ է դարձել։ Եվ կրակում են հիմնականում բնակարանների վրա, շենքերի վրա են կրակոցները ուղղված հիմնականում։ Դպրոցում ընդամենը 50 աշակերտ կա, հա։ 51 աշակերտ ունենք, բավականին ծանր վիճակ է, ասեմ ձեզ, կոմպլեկտավորված է դասարանները, այսինքն երկու դասարան դասավանդումը պետական բանով նախատեսված է, մեկ դասարանով ֆինանսավորում, երկու դասարան դասավանդումը միասին։ Մեկ դրույքով վճարվում, այն դեպքում սահմանամերձ բնակավայրը տարանջատած պետք է դասավանդել, որտեղ որակ պետք է ապահովեն ուսուցման։ Ոնց կարելի է երկու դասարանը նստեցնել մեկ սենյակում, 45 րոպե ընթացքում 22.5 րոպե, մեկ դասարանի դասավանդել 22.5, մյուս դասարանի նոր վճարվել մեկ դրույքով։ Արդյոք կննի որակ, ուսուցման որակ ապահովվի, ոչ մի դեպքում չի ապահովվի։ Եվ սահմանամերձ բնակավայրին պետք է արտոնություն ունի, արտոնությունը դպրոցի շոգտը։ Ինչ արտոնություն է ակնկալվի, ու պետական օրենք է դա։ Չի տրվում, մեր ուսուցիչը փող չի ստանում։ Շատ չնչին աշադավար չէ ստանում և բնակվելով բնակավերում բանվորական ավան է երոսը։ Ինչքան են ստանում։ Շատ ես ինչ ասեմ, 40,000-45,000 ավելին բարձր ստացողներ շատ քիչ մարդիկ են։ Իսկ հավելավճար ինչու չեն տալի։ Ես չեմ կարող ասել, դա կրթության նախարարությունը պետք է մի քիչ երկար ճանապարհում մտածի նա, որոշումը կայացնելիս նախորդ պետք է վերլուծել, որտեղ ինչ կարելի անել։ Մարդ չի մեն ասել, գյուղը տեղափոխվում է արդեն։ Հոսքը արտագաղթը սկսել է շատանալ։ Ես վերջի 4-5 ամսում արդեն շատացել է։ Ինչով ա պայմանավորված ես կրակոցների ավելացման։ Ինչ կրակոցներով։ Կրակոցներից արդի բոլորիս վիճակն է լավ չէ։ Բացի կրակոցներից աշխատանք չկա։ Գյուղ չէ, որ հող ունենա, հող էլ չունի։ Եվ ինչ անի բնակչին, ինչով պետք է ապրի, պետք է տեղափոխվի, որի ճանապարհն չէ։ Ասենք որ դեպքում է մարդը մնում բնակավայրը։ Եվ իրեն համար հաճելի է, չէ՞, այդտեղ մնալը։ Այդ լավ աշխատանք հաճելի լինելու համար ինչա պետք։ Այ ասում եք, պետք է ունենա լավ ընտանիք և սիրելի մասնագիտություն։ Ո՞ր է մասնագիտությունը։ Կա աշխատանք չկա, որը ոչինչ չկա։ Չեն կարեմ ապրենք, սաղ քանդած տներ մնել, սաղ ինչ է անում։ Կրակոցալը մտնում եմ պադվալ, ինչ անեմ, որտեղ չնամ, չեմ կարել ուշի տուն տուն։ Բայց իր ուշի տանն ապահով է։ Չէ, հա, ոչ մեկի տունն էլ ապահով չի, սաղինն էլ վախմ է, սաղ ժողովուրդ, ինչ անում։ Ասո, ինչ անում ես ասո։ Խաղում ես դրսում։
Yeah.